Ադրբեջանական զինուժի անկանոն կրակոցներից Արցախի թաղավարտ կարմիր շուկա գյուղերի ուղությամբ տուժածներ չկան, հայտնել է Արցախի ներքին գործերի նախարարությունը։ Ոստիկանության մարտուն ու բաժնից հաղորդել են, որ ժամը 11:45-ի սահմաններում ադրբեջանցիները մոտ 20 րոպե հրաձգային տարբեր զինատեսակներից ինտենսիվ կրակել են թաղավարտի և կարմիր շուկայի ուղությամբ։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, իրավապահ կառույցներն այս պահին ռուսական խաղաղապահ զորակազմի հետ իրականացնում են ստուգումներ։ Ավելի ուշ Արցախի պաշտպանության բանակահաղորդագրություն տարածեց այն մասին, որ ադրբեջանական զինվաճուժերը ոչ միայն այսօր են կրակել, այլ նաև 3 հուլիսի 27-ին Տոնաշենի հայկական մարտական դիրքերի ուղությամբ։ Կատարվածի մասին հայլուրին որևէ այլ տեղեկություն հայտնել հրաժարվել է թաղավարտի համայնքապետը, իսկ կարմիր շուկայի գյուղապետը առհասարակ չի պատասխանում հեռախոսազանգերին։ Իդեպ փառուխի շուրջ լարվածությունից հետո սա Արցախում հրադադարի խախտման առաջին դեպքն է։